վերջերս Արաքս թռչնաֆաբրիկան իր բարեգործական ակցիայի շրջանակներում հանդես եկավ Կոտայքի մարզում և Արցախում։ Ցուցակագրված անապահով և արցախյան պատերազմում զոհվածների ընտանիքներին բաժանվեց 31,360 հատ 1 օրեկան ջուտ, որ ամիսներ հետո կդառնա շուրջ 32,000 կիլոգրամ հավիմիս։ Որպես զոհվածի մայր, ես ցանկանում առաջին երկու խաղաղություն աշխատել։ Երկրորդը մեր շնորհակալություն ենք հայտնում Արաքս շնաֆաբրիկային նման ձեռնարկելու համար հնարավորություն, բարեգործություն, ժողովրդի մասին մտածել։ Ջտերը բաժանվել են Բալահովիտում, Նորգեղում, Աբովյանում, Չարենցավանում, Ակունքում, Արամուսում, Ջրվեժում և Արցախում։ Արաքս թռչնաֆաբրիկան X Group Holding-ի տնօրեն Խաչիկ Խաչատրյանի գլխավորությամբ մշտապես կանգնած է անապահով և հայրենիքի համար կյանքը զոհած հերոսների ընտանիքների կողքին։